Լույս աշխարհը եկել երգչուհի Սոնա Ռուբենյանի դուստրը։ Բարի գալուստ մեր Լույս Մարի գրել է երգչուհին և լուսանկար հրապարակել սոցցանցերի իր էջերում։ Շոու բիզնեսի մի շարք հայտիներ և պարզապես երկրպագուներ շտապել են շնորհավորական ուղերձներ հղել Սոնային և երեխային։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։